Պարոն վարչապետ, Արցախում նույնպես ընտրություններ են գրանցված, թեկնածուները ռեկորդային են, եթե չեմ սխալվում, արդեն 14-ը կա, այս առումով երկու հարցադրում կա քննադատություն, որ արդյոք Արցախում, որտեղ չկա ընտրական մշակույթ դերևս, որը կիսառազմական գոտի է, ճիշտ է այս աշճանի ազատությունը, ժողովրդավարությունը, որովհետև 14 թեկնածուն կարող է բերեն ոչ այնքան լավ մթնոլորտի, եթե մենք Երևանում դեռևս կարող ենք այդ մթնոլորտը տանել, Ստեփանակերտում ճիշտ չի լինի։ Եվ երկրորդը, մեր իշխանությունները ունեն համակրանք, հակակրանք որևէ թեկնածուի։ Տեսեք, նախ ուզում եմ ընդգծել, որ Արցախում միշտ էլ, միշտ ընտրությունների արդյունքները ավելի վստահելի են եղել, քան Հայաստանում։ Եվ ասել, որ Արցախում այս ընտրությունները կարող են վտանգավոր լինել, դա անհեթեթություն է, որովհետև Արցախում ժողովրդավարական ընտրությունների անցկացումը եւս մեկ ապացույց է եղել այն բանի, որ ընդհանրապես Արցախը կայացած պետություն է, եւ խոսել, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, դա ընդհանրապես աբսուրդ է։ Եվ երկրորդը, ընտրություններ են հարթակն են, որտեղ պետքա տեղի ունենա քննարկում երկրի զարգացման տեսլականի վերաբերյալ, եւ ժողովուրդը պետքա ազատ կամարտահայտության հնարավորություն ունենա, եւ ասել են, որ Հայաստանի Հանրապետությունը, մենք մեզ համարում ենք Արցախի անվտանգության երաշխավորը եւ Արցախի ժողովրդի ազատ կամարտահայտման երաշխավորը։ Այդ ուժի կառավարելի ժողովրդավարություն աստեղ պետք։ Գիտեք, ես տենց անցումային գիտեք, ժողովրդավարությունը միշտ էլ կառավարելի է եւ այն կառավարվում է ժողովրդի կողմից, եւ ես համոզված եմ, որ Արցախի ժողովուրդը ամենաբարձր մակարդակով կկառավարի ժողովրդավարությունը, իր իշխանությունը, իր իշխանության իրավունքը։ Ինչ վերաբերվում է համակրանքներին եւ հակակրանքներին, ես հստակ եմ ասել, որ կարծում եմ, որ Արցախի ժողովուրդը չպետքա քվյարկի որևէ թեկնածուի օգտին, որը Հայաստանի ժողովրդի լեգիտիմ իշխանության նկատմամբ վարում է թշնամական քարոշտություն եւ այդպիսով կրկին հրահրում է ներազգային թշնամություն, որովհետեւ այդպիսի ձևով խոսել եւ այդպիսի վերաբերմունք ցուցաբերել ժողովրդի կողմից ընտրված լեգիտիմ իշխանությանը նշանակում է այդպիսի վերաբերմունք ցուցաբերել այդ իշխանությանը ընտրած եւ այդ իշխանությանը վստահող ժողովրդին։